Սիրելի մայրեր եւ քույրեր, մայրության եւ գեղեցկության տոնի արթիվ ընդունեք հայրական իմ ջերմ ողջույններն ու բարի մաղթանքները։ Աստվածապարքև շնորհ մայրությունը, որով հարակա եւ կենթանի է մնում ամենայն բանական գոյություն աշխարհիս երեսին։ Դա մարդկային ցեղի շարունակության եւ վերստին ու հարաժամ նորոգման աստվածային խորհուրդն է, որ ամեն անգամ շնչավորվում ու գոյավորվում է մեր մայրերի յուրաքանչյուր ծննդաբերությամբ։ Եվ ինչ կա համայն տիեզերքում ավելի գեղեցիկ, քան մայրը, ավելի հրաշալի, քան կինը։ Ուստի այսօր նաև բոլոր կանանց, բոլոր հայուհիների մայրացած թե դեռ կույս նվիրական տոնն է, որի առիթով իմ օժնության եւ շնորհավորանքի խոսքն եմ հղում նրանց բոլորին, աներկբայորեն հավատացած, որ նրանք դեռ երկար դարեր կպահեն հայի անխառն տեսակն իբրև հոգեվոր ու բարոյական անկրկնելի արժեք։ Մաղթում եմ, որ այս ցնցալից տոնական օրը կանանցից ամենաօրհնյալի, աստվածամոր բարեխոսությամբ Աստծու օրհնությունը մտնի յուրաքանչյուր հայ ընտանիք, յուրաքանչյուր հայ օջախ, որպեսզի բոլորը շնոր գտնեն շնորհընկալ կույսի, Մարիամ Աստվածածնի միջոցով։ Օրհնությամբ Տեր Սեպուհ եպիսկոպոս Չուլջյան, առաջնորդ Գուգարած թեմի։